միջտեսան ու finansները ընդնում ենք settlement-ը եւ բաժանով բագրվել մեր ալիքին Էրդողանի լկտի հայտարարությունը մեր նվաճումների հիմքում ընկած է սերնու արթարությունը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Էրդողանը մանասկերտի ճակատամարտի 950-ամյա իշխանակներում ելույթ է ունեցել համանուն շրջանում որտեղ խոսել է Թուրքիայի գրանցած հաջողություններից Մանասկերտը Անատոլիայի պատմության սկզբնակետն է մեր պատմության մեջ չկան ճակատամարտեր որտեղ մենք հաղթել ենք հեշտությամբ Մեր բոլոր հաղթանակները աշխատասիրության եւ զոհաբերության արդյունք են։ Այս հաղթանակից հետո թյուրքական ցեղերը շարժվեցին դեպի Էգեյան եւ Մարմարաձովեր եւ դարձրեցին դրանք մեր հայրենիքը։ Թյուրքական խաղաղակերտության հիմքում ընկած են նվաճումները, որը հիմնված է հանդուրժողականության, սիրո եւ արդարության վրա, ասել է Էրդողանը։ Newthiapure Yerevan Times.com Քանի դեռ չկա ճահանայացում պետությունը պարտավոր է կատարել երկու օրինական քայլ՝ կրակել եւ դիմել միջազգային կառույցներին։ Խորհրդարանում իր ելույթում Նիկոլ Փաշինյանը հังկարց նկատեց, որ խաղաղության օրակարգ առաջարկելուց հետո Բաքուն դա թարել է խոսել ճահանազատման մասին։ Բաքվին ինչին է պետք ճահանազատումը, եթե հնարավոր է հանդիպ գրավել այլ, այլ պետության տարածքը եւ փակել միջպետական ճանապարները։ Հայաստանն ամենաբարձր մակարդակով ճանաչում է ռոշ տարածքների վիճարկելիությունը եւ որինական ուժ չի կիրառում իր տարածքը պաշտպանելու համար։ Բացի այդ, թակնվելով саհմանազատման բացակայության հետեւում Հայաստանի կառավարությունը չի դիմում ՄԱԿ եւ ԵԱՀԿ իր տարածքային ամբողջականության հարցով։ Այսօր Նիկոլ Փաշինյանը յուրատեսակ ճահանազատում է իրականացրել կարմրակարն ու շուրնուխան վանելով թյուրքական անուններով։ Հայական կողմի այս մտածումը նշանակում է, որ ցանկացած մեկը կարող է գրավել Հայաստանի տարածքը եւ կառավարությունը ոչինչ չի անի, քանի որ ըստ նրա Հայաստանի սահմանները վիճելի են, գրեթե ամբողջ գծով։ Սա է նշանակում է, որ Հայաստանը հայտարարելով, որ սահմանազատում չկա, ցում է դռները իր բոլոր հարևանների համար։ Շատ երկրներում չկա սահմանազատում, բայց կա հստակ մշակված մեխանիզմ։ Կանիդերտ չկա սահմանազատուն եւ սահմանագծում պետությունը պարտավոր է պաշտանել իր վերասկողության տակ գտնվող տարածքը։ Կանիդերտ չկա սահմանագծում ցանկացած վոտնձկություն ինքնիշխան երկրի տարածք կոչվում է ներխուժում, օկուպացիա, անեքսիա, անշլուս եւ այլն։ Իսկ պետությունը պարտավոր է կատարել երկու օրինական քայլ՝ գրակել եւ դիմել միջազգային կառույցներին։ Նյութի աղբյուրը՝ լրագիրը։ Արշակ Կարապետյանն իր մտերիմներին զինված ուժերի գլխավոր շտաբից տեղափոխուել նախարարություն իրեն յեն թակավարչություններ։ Ժողովուրդը ողորմ է գրում է, որ Հայաստանի հարապետության պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը իր մտերիմ մարդկան զինված ուժերի գլխավոր շտաբից տեղափոխում է նախարարություն իրեն յեն թակավարչություններ։ Այս համատեքստում օրերս Հայաստանի Հանրապետության նախագահ Հարմեն Սարգսյանի հրամանagroով հրաշ Ստեփանյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կadrային եւ ռազմակրթական քաղաքականության գլխավոր վարչության պետ։ Պարզվում է, հրաշ Ստեփանյանը բավականին հետաքրքիր անցյալ ունեցել։ Նա ոչ այնքան նշանակում ի եղել է զինված ուժերի գլխավոր շտաբի կadrերի վարչության պետ, որին որոշել են ել ներ նախարարության ենթակա վարչություն։ Ստեփանյանը նախ կինում եղել է Զորա Մասի հրամանատարի տեղակալ, որից հետո ըլքել է ՊՆ-ն գնացել ոստիկանության զորքեր, ի վերջո կրկին հետ է վերադարձել ՊՆ-ը։ Արաչիկայում նման նշանակումներ կրկին կլինեն։ Յութի աղբյուրը lragire.am։ Արցախի հարցը հետաձգվեց։ Հրաապարակ թերթը գրում է. «Պատիվունեմ խմբակցությունն առաջարկել էր Արցախի հարցերով ԱԺ-ի մշտական հանձնաժողովը ստեղծել, սակայն այն մերժվեց»։ Եվ Հայաստանի դաշնքի անդամ Աղվան Վարդանյանը հանդես էր եկել առաջարկով վերանվանել Արտակին հարաբերությունների հարցերը մշտական հանձնաժողովը եւ կոչել Արտակին հարաբերությունների եւ Արցախի հարցերի մշտական հանձնաժողով։ Նախագծը Շրջանառության մեջ էր դրվել համազայնի նախագծի ԱԺ 12 հանձնաժողովների գործունեության ոլորտներում որևէ հիշատակում չկա Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար կարևորագույն նշանակություն ունեցող Արցախի հիմնադրիլ ուժման հարցում Հայաստանի Հանրապետության ԱԺ դերակատարման Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հետ հարաբերությունների զարգացման հայկական երկու հանրապետությունների միջև օրենsdրության մոտարկման եւ այլ հարցերի վերաբերյալ։ Մինչդեռ Արցախի հետ հարաբերությունների ճեշտադրումը եւ դրան զարգացումը ունեն սկզբունքային կարեւորություն, ընդգծելու համար նաեւ Հայաստանի Հանրապետության բացառիկ դերակատարումը Արցախի իշխանություն, Արցախի հանրապետության միջազգային ճանաչման եւ Հայաստանի Հանրապետության հետ հարաբերությունների զարգացման առումով։ Երեք այս առաջարկը քննարկվել է ԱԺ պետաիրավական հարցերի հանձնաժողովում, ապա նախաձեռնողի կողմից հանվել է շրջանառությունից հետագայում ներկայացվելու պայմանով։ Մեր տեղեկություններով հետաձգումը տեղի է ունեցել հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանի խնդրանքով՝ նախագծում ինչ-ինչ փոփոխություններ անելու նպատակով, Նյութի աղբյուրը լրագիր է։ Ինչո՞ւ է ազատման դիմում գրել Դավթաշենի թաղապետը։ Հարաբարակ թերթը գրում է՝ մեր տեղեկություններով Դավթաշեն վարչական շրջանի ղեկավար Միքայել Թումասյանը օգոստոսի 20-ին ազատման դիմում է գրել։ Մարությանն էլ որոշել է, որ սեպտեմբերի 1-ից այլևս չի աշխատելու, բայց օրեր անց նրան հաշտվել են եւ որոշումը չարգրվել է։ Որն էր վճիཐեման։ Կենտրոնի նախկին թագապետ Վիկտոր Մենացականյանը իր ճում տեղադրել էր փողոցներում տեղադրված ծխախոտի համար նախատեսված մողհրամանների նկարներ, փնթի, այլ աղբովելցուն եւ գրել էր. «Կներեք, էս ինչա կամ ավելի ճիշտ ում սխալնա»։ Մարտիք տարածել էին եւ քննադատել, որ նոման աղբամանները տեղադրվում են ասենք մուտքերի մոտ, ոչ թե փողոցներում, որ մարտիկ աղբն են մեջը։ Իսկ սրանք ծխախոտի համար նախատեսված փոքրանս քերունեն միայն։ Պարզվում է, որ Մնացականյանի գրառումից մի քանի օր առաջ Դավթաշենի թղագետը քաղաքապետարանի ճաթում եւս բարձրաձայնել է այս խնդիրը եւ նկատել, թե այդ աղբամանները չի կարելի ամեն պատահած տեղ դնել։ եւ քաղաքապետը կասկածել է, թե թղագետը Մնացականյանը པասերով աշխատում են իրար հետ։ Իսկ նա աչքով աչք ճունի Մնացականյանի հետ եւ ժամանակին նրան ոչ միայն ազատել է կենտրոնի թղագետի պաշտոնից, այլ եւ քաղշին կոմիտեի նախագահ դառնալն էտապալել։ Դահաջ զրույցել դարձել է կոնֆլիկտի պատճառ՝ ന്യൂթի աղբյուրը՝ lragire.am։ Կապանի համայնքապետը հայտարարություն է տարածել։ Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանը Facebook-յան իր էջում հայտարարություն է տարածել։ Հարգելի կապանցիներ, տեղեկացնում եմ, որ ժամը 20:00-ի դրությամբ վերականգնվել է M2 միջպետական ճանապարհի Գորիս-Շուրնուխ-Կապան հատվածի երթևեկությունը։ Երթևեկության կազմակերպման փոփոխություն չի եղել։ Որոտան եւ Նոր Արաչաձոր հատվածներում տեղադրվել են բետոնե թափարկելներ։ Այդ հատվածներում երթևեկությունը դանդաղեցնելու նպատակով։ Ճանապարհի այդ հատվածների հսկողությունն իրականացնելու են ռուսահաղմանապահները՝ Նյութի աղբյուրը՝ Mammuleyem։ Տարոն Չախոյանը Գորիս Կապան ճանապարհին ռուս-ադրբեջանական անցակետեր տեղակայվելու լուրերի մասին Վարչապետի աշխատակազմի ղեկավարի Տեղակալ Տարոն Չախոյանը Facebook-յան իր էջում գրել է. Կապանի համայնքապետի տարածած այն լուրերը, թե իբրև Գորիսի Կապան ավտոճանապարհին ռուս-ադրբեջանական անցակետեր են տեղակայվել, սուտ են եւ իրականության հետ աղերս չունեն։ Գորիսկ ապան ճանապարին որևէ անցակետ չտեղակայվել։ Woman's անց միակ նպատակը կարծես դարձել է հանրությանը մոլորեցնելը վախի եւ խոճապի մթնոլորտ ստեղծելը։ Newth-ի աղբյուրը Mammulayam։ Հարգելի վիդեոդիտող, չմոռանաք լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։